Արագածոտնի եզդիաբնակ թլիկ գյուղի մասին նախորդ տեսանյութում տեղեկացրել էինք, որ դասերից հետո աշակերտները որևէ զբաղմունք չունեին։ Մշակույթի կիսավեր տան դուռն էլ տարիներ շարունակ կողպված է եղել։ Մեր հովանավորների աջակցությամբ որոշեցինք, որ այն պետք է նորոգվի, գեղեցկացվի և դառնա գյուղի բնակիչների ժամանցի վայրը։ Այդ հարցում մեզ օգնեցին Վեդիում գործող Հակշին շինանյութ խանութ սրահի ղեկավարությունը, տրամադրելով ցեմենտ և ներկեր, ինչպես նաև Կարգին շինանյութ խանութ սրահի տնօրինությունը, տրամադրել էր ծեփամատիկ, գիպսային սվաղ։ Մեր նկարահանման ընթացքում դեռ շարունակվում էին հատկացված սենյակի նորոգման աշխատանքները։ Ժողովուրդն էլ գյուղացիք էլ օգնում են, ու լավ բան կլնի, մենք էլ շատ շնորհակալություն ենք հայտնում Արմենիայի ռուստանկերությանը, Սուրանկյանը, որ այս ամենի չաջակցեցին։ Ես էլ եմ մասնակցել շինարարական աշխատանքներին, հուսով եմ մեր գյուղի համար լավ կլինի։ Եթե նախորդ անգամ բնակիչներն անգամ չեն ցանկանում տեսախցիկի առջև խոսել, այս անգամ մեծ ոգևորությամբ պատմեցին, թե ինչպես են մասնակցում նորոգման աշխատանքներին, որոնց ակտիվորեն ներգրաված է նաև գյուղապետը, իսկ աշակերտները երազում էին կինոպրոյեկտոր ունենալու մասին։ Սա հավաքվեմ, իտեղ ֆիլմ դիտեինք, խոսանք խաղանք իրար հետ։ Այդ վաղ թուր դպրոցից գալիս ենք տուն, զբաղմունք չունենք, հիմա որ սարքել ենք, արդեն գալիս ենք ստեղ կինո ենք նայում։ Նրանց երազանքը իրականացրեց Red Store խանութ սրահի ղեկավարությունը, տրամադրել էր ժամանակակից ստանդարտներին համապատասխանող կինոպրոյեկտոր։ Իմ ընկերներն էլ ուրախ, որ ստեղ կինոթատրոն ենք սարքել։ Նշենք, որ կինոպրոյեկտորի համար հատուկ համակարգիչը F-Service ընկերության նվերն էր։ Դպրոցի գրադարանն էլ նվեր ստացավ, Edit Print հրատարակչությունը ուղարկել էր գեղարվեստական գրքեր։ Պատմել էինք նաև գյուղի անապահով մի ընտանիքի մասին, որտեղ մեծանում է 4 անչափահաս երեխա, նրանք էլ նվերներ ստացան, գեղարվեստական գրքեր, ինչպես նաև բջջային հեռախոսներ, որոնք Mobile Center բջջային խանութ սրահի տնօրինություններ նվիրել։ Ես հեռախոս չեմ ունեցել, բայց հիմա ունեմ Apple։ Ուրախ եմ, որ հեռախոս ունեմ։ Ես եւ իմ ընտանիքը, իմ ծնողները, իմ երեխեքը շատ շնորհակալ են բոլոր նրանց այդ բարի մարդկանց, ովքեր արձագանքեցին այս շուտ ժամանակ ընթացքում, թող Աստված իրանց ով որ ինչ որ արելա մեկը հազար անի, իրոք անչափ շնորհակալ են բոլորից, ձեր անձնակազմից, բոլոր այդ մարդկանցից։ Բազմոս գրուպ ընկերությունը Մամոյաններին ուղարկել էր եվրոպական ստանդարտներին համապատասխանող մեծ և հարմարավետ բազմոց։ Մեդինը 11 օնլայն դեղատան տնօրինությունը ուղարկել էր առաջին անհրաժեշտության դեղամիջոցներ, ինչպես նաև հիգիենայի պարագաներ։ Էկոֆորմ ընկերությունը Mr. Jean ապրանքանիշով տրամադրել էր լվացող, մաքրող միջոցներ, աջակցությունը նաև ֆինանսական էր։ Արզնի հոլդինգի ղեկավարությունը ուղարկել էր թարմ, կաթնամթերք, ձու և գումար։ Շատ շնորհակալ ենք նրա, ովքեր մեզի աջակցել են, այս ամեն ինչը մեզ համար շատ բան է, ով որ ինչպես կարողացել է մեզի օգնել, մենք ապրում ենք սամանամերձ գյուղերում, հատկապես փոքրամասնության ազգենք, մենք շատ երախտապարտ ենք, եթե կարողանում են այսպիսի բարի գործեր անեն։ Սահակյան Փրեյդ ներմուծող ընկերությունի Ռուսկի Բիսկվիտ ապրանքանիշով տրամադրել էր մեծ քանակությամբ քաղցրավենիք։ Մեծ քանակությամբ նպարեղեն ու մրգեր էլ Այգի Մարկետ առցանց խանութի աշխատակիցների նվերն էր։ Գողքի գյուղերից այդու մենք առևտուր ենք անում, ինչ որ սնունդային, ինչ որ պետք էր, ժամանակ ենք, այսինքն պարտքով ենք վերցնում, հետո տարես պարտքերը փակում ենք։ Այս ձեր օգնությունը մեծ լուծում արեց, մեծ օգնություն էր մեզ համար։ Սանֆուդ ընկերություն ուղարկել էր մեծ քանակությամբ սեփական արտադրության խմորիչներ, կարակ, սփրեդ, յուղ, մայոնեզ ու կետչուպ, վերջին երկուսը նոր տեսականիից։ Այս ընտանիքը դրամական օգնություն ստացավ Ղևոնդից, Ստեփանից, ֆրանսաբնակ Արսենից, Բելգիայում ապրող Արայիկից, City Travel տուրիստական գործակալությունից, Ցանցերի աշխարհ ընկերությունից, Երևան City սուպերմարկետների ցանցից։ Այդ գումարով ես կփորձեմ մի քիչ երևի դու նկարավորեմ, ու ռեմոնտանեմ, մի քիչ կարգի բերեմ, մի քիչ պարտքեր ունեմ, պարտքերը փակեմ։ Շնորհակալ ենք Լեգարա բեռնափոխադրող ընկերությանը մեր հովանավորների նվերները տեղ հասցնելու համար։ Ստեղ կապրենք, հա,
Արդեն որտեղ գնանք, ոչ մի տեղ չենք կարա գնանք, ստեղ ամեր տունը, մեր ամեն ինչը։ Որ կասու, հույս կա, բայց մենք մեր երկրից ոչ մի տեղ գնալու միտք չունենք, մենք ապրել ենք ստեղ ու կապրենք։ Մեր համար այս ամենը մեր կյանքը սենց է դասավորվել։ Եզդիաբնակ Թլիկ գյուղի բնակիչների համար ամենակարևորը ուշադրությունն է։ Նարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։